Սամվել Կարապետյանը ինքը ճիշտ մարդ չէ։ Լավ է, թող փող ունի, աշխատել է, դել չնայած, նայած փողը ինչ ձևի են աշխատում, ոչ մերթն է չի կրնա չեսնի այդ ձևի փող աշխատի։ Սամվել Կարապետյանին համարում եմ Վրաստանի Իվանիշվիլին։ Եթե հանկարծակի ինքը գա, Հայաստանը շատ վատ կեղնի։ Աստված ոչ ենե, որ Սամվել Կարապետյանը գա։ Այսինքն կցանկանաք ներկա իշխանությունը շարունակի։ Գիտեք ինչ, ավելի լավ կլինի ներկան, քան թե այդ նախկիններն ու այս նոր դուրս եկած կեղծ նորերը։ Մեկ էլ ավելի լավ կլինի, որ եվրոպամետ անձնավորություններ լինեն, ժողովրդի մասին մտածող մարդիկ լինեն, իրոք խաղաղության մասին մտածող մարդիկ լինեն, ոչ թե ուղղակի սուտից հերոս ձևանան, մեր երեխեքին տանեն զոհեն, չես էլ հասկնա, թե ինչի համար տարան զոհեցին, մեղավորը Քոչարյանը չէ։ Գյումրեցի եք։ Այո, ես գյումրեցի եմ, բայց Կներեք, իսկ ձեր քաղաքապետի մասին ինչ կարծիք ունեք։ Իրանց նման կեղծավոր անձնավորություն։